Տեսլան ընդամենը 20 տարի առաջ գոյություն չուներ։ Այսօր այն ամենահայտնի ավտոմոբիլային բրենդերից մեկն է աշխարհում։ Բայց ինչպես Տեսլան կարողացավ մրցակցել 100-ամյա ավտոարտադրողների հետ եւ հաղթել։ Ամեն ինչ սկսվեց նորարարությունից։ Մինչև Տեսլան էլեկտրամեքենաները համարվում էին դանդաղ, անհետաքրքիր ու թանկ, բայց Տեսլան փոխեց այդ պատկերացումը ստեղծելով բարձր տեխնոլոգիական, արագընթաց ու ուժեղ մեքենաներ, որոնք ոչ թե պարզապես այլընտրանք էին, այլ ապագան։ Տեսլան միշտ ունեցել է ավելի մեծ նպատակ։ Իլոն Մասկը միշտ հայտարարել է, որ Տեսլայի նպատակն է փոխել աշխարհը, ոչ թե պարզապես վաճառել մեքենաներ։ Այսպիսի մեծ գաղափարների շուրջ հավաքվում են մարդիկ, ովքեր ոչ միայն ցանկանում են ավտոմեքենա, այլ ուզում են մասնակցել հեղափոխության։ Տեսլան գովազդի վրա գրեթե գումար չի ծախսում, բայց նրա մասին բոլորը խոսում են, որովհետև բրենդն ինքն իրեն գովազդում է իր խելահեղ նախագծերով, նորարարություններով եւ Մասկի վարակիչ էներգիայով։ Եվ ամենակարևորը, հաճախորդները դառնում են Տեսլայի լավագույն մարքեթինգի գործիքը։ Տեսլայի օգտատերերը սիրում են իրենց մեքենաները եւ առանց որևէ վարձատրության պատմում են դրանց մասին բոլորին։ Տեսլան մեզ ցույց է տալիս, որ հաջողության հասնելու համար պետք է տեխնոլոգիա, նպատակ ու հզոր գաղափար։